Հայաստանը Հանրապետությունը վերջին մի քանի 100 տարում, լավ, վերջի 100 տարում, որ 18-ից էս կողմ հազար, որ անկախություն ենք վերանվաճել։ 1918-ից մինչև 2025 թիվն է։ Մենք երբեք այլ ընտրություն չենք ունեցել, կամ Ռուսաստանի դաշնակիցն ես, կամ թուրքական վիլայետ ես, ուրիշ տարբերակ չկա։ Այդ որ Եվրոպա հեքիաթներ, Եվրոպայում որևէ մեկը մեզ չի սպասում։ Արևմուտքը Հայաստանը կառավարման ա տալու Թուրքիայի միջոցով։ Վերջ։ Իսկ իրանք ինչ են անում։ Իրանք այս ամեն ինչը արվել է, որ ռուսական ազդեցությունը ստեղից գնա։ Ինչու են եվրոպացիները աչք փակում այս քաղաքական բանտարկյալների, պատանդների վրա։ Ինչու՞։ Իրանց հրթի իշխանությունն է։ Իշխանության ժամանակ որ մեկը գալիս է մի հատ սուտի բաներ ելում, ինչ օրն ենք ասում, այդ ցավը։ Էլ դեսպանատուն չկար, որ վրես ռիփորտ էին գրում, էս էին անում, են միկրոֆոն անջատելու վրա անջատելու համար քիչ էր մնում ինձ ազգային հանցագործ սարքեն։ Արա մի էլ թքում են, էլ ծեծում են, էլ ՊՊЦ են կանչում։ Ջուր են շպրտում։ Ինչ ասես, էլ կանգնում է պարլամենտում ասում է, կուզեմ թափ կտամ։